Ողջույն։ Ընկերներ ջան, ես այսօր հետաքրքիր անակնկալ ունեմ ձեզ համար, այն իմ թոռնիկների ասած ուզեցի սյուրպրիզ, սյուրպրիզ ունեմ։ Այսօր ես որոշել եմ այս անգամ իմ եթերը իմ շատ սիրելի մի անձնավորության հետ, վերջում կասեմ ով է, ինքներդ կտեսնեք ով է, որոշել եմ այսօր մի փոքրիկ խոհարարական հնարք ձեզ ցույց տամ։ Իջլի քյուրտավ սպաս։ Իմ ընկերներն ասում են քո կարոնի բլյուդան ա։ Ես շատ սիրում եմ, ես նոր տարվա, նոր տարուց հետո միշտ երկրորդ օրը այս իջլիքը մի ժամանակ բորշ է եփում, որ ջրիկ լինի, որտեղ ամբողջ օրը մենք պինդ բաներ ենք ուտում, դրա համար ես իջլիքը ուտեմ, բայց ես իմ ռեցեպտով, որտեղ ես մոգոնելու բնավորություն եմ, ամեն ինչին մոգոնում եմ, եւ սալատների մեջ կլինի, թե ճաշերի մեջ կլինի, մի համով բան ա սարքում, ստացվում, որտեղ կինը ինքը պետք է լինի հմուտ ուղեղի, խոհարարություն էլ ա, տենց պարտադիր չէ ռեցեպտով կարդամ, այսքանից այսքան, այսքանից ես խմորեղենն էլ երբեք չափով չեմ արել։ Խանութում էլ որ մի բան ուզում եմ վերցնեմ, ինձ հարց են տալիս, ինչքան ես ուզում, ասում եմ, չգիտեմ, աչքա չափով, տոպրակը նայում, ասում եմ, այսքան հերիք ա։ Հիմա արդեն ես սպասը արդեն ինքը մածուն եփել ա, ես ասեմ ոնց եմ արել, մի ժամանակ ալուրով էի բացանում ձուն, հիմա այդքան ալուրով չեմ անում, մի ձու կարագ, խնոցու կարագ եմ ես ընդհանրապես օգտագործում, տենց հարել եմ, սմետան եմ բավականին մի 4-5 կթալ լավ սերուցքային է ինքը, հետո մածունը, խանութի մածուն էլ չեմ առնում, ձեզ ասեմ, բանկաներով եմ վերցնում, այստեղ մի տեղ կա, այդտեղ շատ լավ մածուն ու սմետան եմ բերում։ Հիմա ինքը արդեն թան եփեց, եւ տեսեք, աղը լցրել եմ, այդտեղ ձավար չեմ անում, տեսեք ինչ եմ լցնում, տեսեք, ես վերջերս այդքան չեմ էլ սիրում, բայց սպասի միջին համ համով է, համ յուրահատուկ։ Ես են տանը պատարագակ չեմ օգտագործում, եթե ամեն ինչ աչքա չափով է, տնավարը ամեն ինչ սարքում եմ։ Մի բուռ, երկու բուռ, այսենց աչքա չափով ես արեցի իրեն։ Այս բանը, ավսյանկա, էդ եմ ավսյանկա անենց համով ա, կփորձեք։ Հիմա մի քիչ թող ինքը եփի, ինքը պնդանում ա արդեն, դրա համար էլ ալուր չեմ ուզում, ոնց որ դե մի քիչ քիչ եղավ։ Ամեն ինչ աչքա չափով համ համով ա լինում, համ լավ ա։ Սկզբնականում կփորձեք, որտեղ ձեզ համար կդառնա սովորական մի բան։ Հետո ինչ եմ անում։ Այս կողքից մի քիչ սալատը սարքեմ, մինչև նա լինի։ Բողկը որ առել եմ, բողկի հետևային իրա պոչերը որ կան կանաչին, ես դա չեմ թափում, ինքն էլ ա շատ համով ու օգտակար։ Սա արդեն լվացել եմ, կտրել եմ։ Ու վրան մի քիչ կանաչի, կանաչու խառը կանաչիներ եմ լցրել, հիմա բողկը։ Հիմա բողկը շուշուտ ես կանեմ, մանր-մանր էսենց խորքն արեք։ Ես չեմ կարողանում ես որ սենց տամակով խոհարարների նման արագ-արագ սենց խփում եմ, կարող եմ ասես կտրեմ։ Բայց հենց էլ ես ամեն ինչ արագ եմ անում։ Ամեն ինչի պիտի առաջինը, որ ասում են, ամեն ինչը սիրով պետք է լինի, ես կասեմ հավեսով։ Ամեն ինչը հավես պիտի տնես, հավես, ամեն ինչը մարդու հավեսից ա գալու։ Հավեսով որ կտրտում ես, արդեն ինքը սերը գալիս ա։ Հավես չեղավ, ոչինչ չես անում։ Իմիջիայլոց ոչինչ չեն անում։ Էս էլ ստեղ, էս դնում ենք տեղը։ Մամաս միշտ ասում է, բանը վերցնում ես իր տեղը, գործ չի լինի։ Էս էլ ստեղ։ Մոռացել եմ իմ ավադոկը տնեմ, էս իմ խոհարարական ավադոկն ա։ Էս միշտ սենց դնում եմ, ահա։ Էս էլ եղա, հիմա աղը։ Մի քիչ աղ ենք լցնում, էս էս էլ աչքա չափով։ Հետո մի քիչ բիբար կարանք լցնենք։ Էս մի, էս թող չնայի, ուր է բիբարը։ Աստեղ ունեմ։ Էս աղ ու բիբար սա իրար հետ է։ Դե սմետան ենք լցնում։ Փորձեք, տեսեք ինչքան ինքը համով ա լինում։ Էս սենց կխառնենք։ Մինչև ինքը սենց մի քիչ քաշի։ Հիմա մեր քյուրտիկներն ենք լցնում։ Նայեք, իջլի քյուրտաները ինչ, քանի հոգի կամենք մի հատ գցեք։ Ինձ թվում է այդ չորսը բավական է։ Դրանք դնում ենք տեղը։ Մամայիս ասածն եմ հիշում։ Հետո մի բան, որ դնում ես սառնարարը կամ դարակները, անպայման մի հատ տակն էլ մաքրի, նոր դիր։ Ու կտեսնես, քեզ գուրջ չի լինի։ Ու մեկ-մեկ որ կանայք այդ նոր տարվան սկսում են, ասում են, ուբորկա ենք անում, ես ասում եմ, ամբողջ տարի դու ինչ ես արել, որ հիմա նոր տարում դու պետք է այդքան ուբորկա անես։ Ու մաքրում են, մաքրում են, ամեն օր էլ երբ որ մաքրում են տունը, բայց այս նոր տարվա այնքան կերտ ու զիբիլը փոշի շորը, որ լվանում ես, տեսնում ես, էս ինչ սևացել է։ Էս էլ էս սալատ է։ Ուզում եք սմետանը շատ լցրեք, ուզում եք քիչ լցրեք, ամեն ինչ ձեր բերանի համից է գալիս։ Սա արդեն պատրաստ է, հիմա կդրեմ, անպայման մի բան խմեմ, որովհետև չեմ կարողանում, ասենց սառը հյութեր եմ խմում, իսկ կանաչ հյութերն եմ շատ սիրում, էս մեկը խնձոր է, լավն է։ Հետո տեսեք ինչ եմ լցնում ես սպասին։ Մարդկա սոխարած են անում, ես չեմ անում սոխարած, մարդկա սոխ չի սիրում։ Հիմա ինքը էս քյուրտիկները որ եփեց, ինքը կբարձրանա ջրերես։ Էս բարբարես եմ լցնում, էսքան ուզում եք շատ լցրեք։ Ինքը թթվաշ համ ա տալիս ու ինքան համով է այդ բարբարեսով, ընդհանրապես մսեղենի վրա է լցնում, ճարպերն ա հալում։ Էս էս։ Հիմա սոխն եմ լցնում, կանաչ, կանաչ սոխն եմ լցնում։ Ինչքան շատ, այնքան համով։ Այն որ շատ մանր են կտրտում, դա էլ չեմ սիրում։ Մանր լինում է, համ չի զգացվում։ Հյութը սաղ դուրս ա գալիս մեջից։ Այսինքն։ Հիմա լցնում եմ, այստեղ ընդհանրապես համեմով ու սամիթով ա համով, այստեղ սամիթ ունեմ։ Միթե սա սամիթ է, այո, սամիթ է։ Այս համեմները ձեզ մի բան ասեմ, երևի շատերդ նկատած կլինեք։ Ձկան համ ա գալի։ Ես որ ուզում եմ առնեմ, այդ տերևս այդ ջարդում եմ ձեռքիս մեջ ու հոտ եմ քաշում, զգում եմ վարունգներից էլ ա տենց համ գալիս։ Չեմ հասկանում ինչից ա, կա սամիթ, որ շատ լավն ա։ Նայում ես, կտրում ես, անուշ հոտ է գալիս ա։ Այս անգամ նայեցի, տեսնեմ, այդքան լավը չէր, բայց մի կերպ այդ վաճառողը զարմանում ա, որ հոտ եմ քաշում, ասում եմ, բա իհարկե։ Հետո ինձ ասեցին, ճիշտ ջրով չեն ջրում։ Չգիտեմ ինչքանով ա դա ճիշտ։ Էս էլ վերջացրեցինք։ Հիմա մինչև այդ քյուրտիկները բարձրանան ջրերես, վերջում էլ էս կանաչին կլցնեմ։ Մի քիչ զրուցենք։ Այսպես։ Ես էլ դրեմ տեղը։ Հիմա ես իմ կարագն ա խնոցում, միշտ էս կարագից եմ առնում։ Հիմա որ ասեմ, ռեկլամ կլինի, հա, ինչ անի, բայց որ լավն են, արդեն տարուց ավել ես օգտվում եմ և յուղից, և էս կարագից, հավը տնական, արդիկից, չէ, արդիկ չէ, որտեղից էլ չեմ հիշում, այսքան հերիք ա։ Համով է շատ։ Սպասի, որտեղից է բերում։ Չեմ հիշում, լավ էջում կգրեմ։ Երես։ Խիսիշ լավ հոտ է գալիս։ Պահ, պահ, պահ։ Հիմա այն փաթիլներն էլ են արդեն եփում։ Քյուրտիկները կբարձրանա երես, արդեն կանջատենք ու կսկսենք համտեսել իմ սպասը իշլով։ Հիմա գնանք նստեմ սեղանի շուրջ։ Հիմա եկա ստեղ, այս սեղանին փոքրիկ նստեցի, իմ սիրելի, չեմ ասում դեռով, ճաշը համտեսելու ժամանակ կտեսնեք։ Այսօր Լուսինը 15 օրեկան է, օրական է, 15 օրական է այսօր Լուսինը ու կարևոր օր է, հետո կերկարացնեմ ավելի այդ լուսնային օրի համար իրենից ինչ եմ ներկայացնում և կհաստատեն ինձ։ Ինչ կուզենամ ձեզ խորհուրդ տալ։ Հա, սենց բան էլ կարա առնեք, ինքը ոչ աղ է, ոչ քաղցր է։ Էս միշտ իմ սեղանին կամ մեկ ընկերներս որ գալիս են, սենց արևը ծաղիկի նման սենց չրթում ենք էլ, ինքն էլ ա լավ։ Ոչ էլ չաղացնում ա, ու ոչ էլ այդ սուտ բաներ ա, գիտեք, էս մի կերպ կչաղացնի, մի կերպ կնիարացնի, այդ մարդու օրգանիզմն ա։ Այնքան մարդ կա, չի ուտում ոչ մի բան, չաղ, չաղ, չաղ։ Այդ օրգանիզմն ա ու մարդու բնավորությունը, իրա գենետիկան ա ու իրա ծնողներից եկած ա։ Այս տարիքային էլ կա, որ հորմոններն ա արդեն ինքը մեկը չաղանում ա, թե տղամարդ, թե կին լինի։ Դու կլիմաքսից հետո շատ կանայք ա, թե մարմինը ձևափոխվում ա, ինչպես աղջիկը դառնում ա օրորդ, սկսում ա ձևափոխվել ֆիզիոլոգիապես, այդպես էլ, երբ որ արդեն այդ դաշտանացիկլի ավարտը գալիս է, կլիմաքսային շրջանում էլի մարդը ձևափոխվում ա, կինը, տղամարդիկ էլ ունեն կլիմաքս։ Ահավոր ա իրանց մոտ, վայ, էդեն շատախոսներն են, էն ինչքան են խոսում, ինչքան են խոսում, ու կանաչ ջղայնացնում են։ Տեսնեմ, այստեղ մինչև լուսնային օրի մասին մանրակրկիտ խոսելը ինչ ես ձեզ հետաքրքիր խորհուրդ կտայի։ Խորհուրդ տամ, թե սա պահեմ հետոյի համար։ Հիմա ստեղ թուղթ ունեմ, որի վրա գրանցումներ եմ շատ արել, բայց պահել էի, որ տանը բաց թեյվոյ մաս է, բայց ստեղ կասեմ ձեզ, մինչև են քրտիկները բարձրանան ջրերս, ասեմ ձեզ։ Բոլոր 12 կենդանակերպերը և մեր սրբերն ու առաքյալները, որ նշանի տակ են ծնված։ Սա շատ հին, շատ հին գրականությունից եմ ես հանել, սա ժամանակակից չի, որ այն մոլագարները սկսեն ինչ-որ բաներ էլի խոսել, թող մոլագարները խոսին, ոչինչ ես ուշադրություն չի, նրանք էլ են մարդ, թող իմանան։ Եթե այս աշխատանքը իրանց, այդ զրույց իրանց հետաքրքիր չլինի, իրանք հենց էկրանի վրա ինձ տեսնեն կամ իմ նման մարդկանց, կամ ինձ թեկուզ Արմանին, որին որ ես տարա իմ հետ, Ալվարտին, իրանք մեզ չեն լսի, իրանք լսում են ու անպայման պետք է գրեն, իրանց թաթը սովոր է։ Գիտեք ինչ են իրանք շատ տենց գրում ու խոսում, որտեվ իրենց լսող չկա։ Նման մարդիկ, որ գրում են, իրենց լսող չկա, դրա համար իրանք գրում են հիմարություններ, որ իրենց պատասխանեն, հետո իրանք նորից էլի պատասխանեն ու դառնում են իբր շրջապարտի մարդ, բայց իրանք հեչ բան են։ Տղաս մի հատ լավ բառ ուներ, ֆուֆլո։ Ասում է, «Էդ ի՞նչ ա»։ Հետո ես սկսեցի Մամ, դրանք ֆուֆլո մարդիկ են, գործ չունես իրանց հետ։ Մեկ-մեկ մեզ լավ բառեր են մոգոնում։ Տեսեք, խոյը, առաջին նշանը, Էղլա Բաղդողիմոսը, Հակոբոսը ցուլ, Անդրեասը երկվորյակ, Պետրոսը խեցգետին, Հուդան առյուծ, ում մտքով կանցներ, Մագդալենացին կույս, Մագդալենացին կույս, բայց պոռնիկ էին ասում, չէ, նա և ինքը կռացավ իր մազերով, և է յուղը քսեց և Հիսուսի ոտքերը մաքրեց։ Հակոբոսը կշեռք, Թովմասը կարիճ։ Մենք ունենք քահանաներ Թովմաս անունով, ու ես հանդիպել եմ, որ իրանք իրոք կարիճ են։ Մի Թովմաս ունեմ կույսեր, մի Թովմաս ունեմ կարիճեր։ Փիլիպպոսը աղեղնավոր, Մաթևոսը այծեղջյուր, Թադևոսը ջրհոս, Սիմոնը ձուկ։ Ու այստեղ էլ էլի մի բան ես այստեղ գրել եմ, սա էլ ձեզ ասեմ, որ Da Vinci-ի նկարը կա, որ երկու ձեռքերը կպնում է, տիրոջ ձեռքն է ու Ադամի ձեռքն է, այսպես մատները գալիս, բայց իրար չի կպնում։ Ասում են մասոնական է, ինչ էլ մը կապում են մասոնները հետ, ոնց որ մեր հիմա այդ նոր զինանշանը, որ բանակ եղել է, մեջտեղը նշանը, որ տված է, ասում են մասոնական։ Այդքան բացատրեցին, ոչ միայն ես, ասեցին, որ դա մասոնական չի, հայկական խորհրդանիշ է, էլի մեկ ընդեղից գրեց, ես որ եմ կարդացել առավոտյան, որ էդ ինչ մասոնական նշան են էլի դրել։ Էդ էլ մոլականներն են, իրանք մենակ իրանց են լսում։ Աստված մեր գիտակցության մեջ է, ձեռքերը չեն կպնում, այդ Ադամի Աստծու ձեռքերն են, ներքև Ադամն է, էն էլ Աստծուն, էս էլ տարածություն է, դա էլ օդն է։ Մեր աղերսը պետք է միշտ լինի, մեր խնդրանքը պետք է միշտ լինի։ Ինչ ստեղ գրել եմ կարճ-կարճ բաներ, այդ բոլորն ուզում եմ ձեզ ասեմ, ուզում եմ, որ դուք մտածեք։ Այդ զինանշանի վրա աջ ու ձախի, աջի վրա էր, չի, ինչքան հիշում եմ, խաչը, հա, մի րոպե, չէ, թե ձախի վրա է։ Մի խոսքով, աջը վերցնում է, ձախը տալիս է։ Հինգշաբթի դավաճանության օր է, ուրբաթը խաչվելու օրն էր։ Ինչ ունեմ այստեղ հետաքրքիր բաներ ձեզ ասելու։ Նախանձը 1000 անգամ ավելի վտանգավոր է սովից։ Էս իմ թռուցիկներն է հերթական։ Դա հոգևոր սովն է։ Լույսն ու խավարը մարդու բնությունն են։ Մեկին օգնում է լույսը, մյուսին խավարը։ Այսինքն նախանձը և չարը, ուրիշի հոգու լույսը կարելի է ասել այրում է։ Նախանձի աչքերը, որից թունավորվում է ու առաջանում է ներքին ցասում, ներքին նենգություն կարելի ասել։ Նախանձ մարդիկ նենգ են։ Մեր սպասը պատրաստ է արդեն, քյուրտիկները դուրս եկան երես, արդեն պատրաստ է, ուղղակի ինքը շատ տաք է։ Այդքան տաք որ ուտես, չես վայելի համը։ Մի քիչ կոնե տաք լինի։ Հիմա մինչև սառել է, իմ հյուրը, իմ սիրելի Արմանն է, տեսնում եք ինքը իմ կողքը։ Հիմա մենք առաջինը ինձ օգնեց, որ այս նկարահանումը գնա, որտեվ ես մենակ դա չէի կարող։ Քանի որ այսօր երեխաների օրն է, խաղաղություն, ուրախություն ու խաղաղությունը կլինի Հայաստանում միշտ, երեխաների դեմքն է թող միշտ ժպիտ լինի և մեր հայ ազգը բազմազավակ ընտանիքներ լինեն, բազմազավակ, այդքան կորուստներ եկեք մենք դա մոռանալ չի լինի, ուղղակի փակենք, դա հնարավոր չի մոռանալ այն վիշտը, եկեք փակենք, որ լույսը շատ կա։ Ու ընկնին իրենց երեխեքի բոլոր երեխաների վրա ու ամեն ընտանիքի կողքով որ անցնում ես այդ բնակարանի, կչկչոց լցվի երեխեքի, հռհռոցը լցվի, ուրախանում են, երգում են, պարում են, առաջվա Հայաստանում բակերում վազվզում են, այդ հեռախոսները թողեն ու երեխեքը դուրս գան բակ, գոռաձագոռատ, կլաս, չիլիկ դաստա, էշմիլիցա, այն ինչ են խաղում, շատ պարան էին թռնում, ռեզին էին թռնում, այդ խաղերը թող բոլորը հետ գա ու կերևա, որ սա իրոք բակ է, իրոք սա Հայաստանն է, ու ամեն գյուղում, շրջանում, Երևանում, բոլոր քաղաքներում այդ երեխեքի կչկչոցը պետք է լսվի, ընտանիքներից ելնելով, դրա համար ամուսինները պետք է շատ սիրով լինեն, լույսը բացում է ժպտա, որտեղ խաղաղություն արև կա մեր աշխարհում հայոց, որ երեխեքը գիտնական մեծանան, որտեղ մեր արան մեջ այդ կա այդ գիտությունը։ Այսպես, այդ ես բաժակաճառ ասեցի։ Բաժակաճառ ասեցի ու կցանկանայի, որ բոլոր կենացները բարի են լինում, թող բոլոր կենացները իրականություն դառնան, այդքանը։ Ոնց որ լիմոնադ լինի, այս գինի։ Այսօր Լուսինը 15 օրական է։ Եվ տեսեք իրանից ինչա ներկայացնում։ Խաբեության ու կեղծիքի օրը։ Եվ Լուսինը գտնում աղեղնավորում այսօր ու վաղը, սա նպատակային օր է, աղեղնավորն էլ երկակի է, օրվա կես ուրիշ է, օրվա կես ուրիշ է, ինքը կրակ է, ավելի լավ տեսեք ինչ եք դուք տեսնում, փաստաթղթեր ա նաև, իրավական մարմիններ ա, փաստաբանություն ա, Եվրոպա ա, երկրներ ա, սահմաններ ա, բայց այդ էմիգրացիաների ու շատերը հետ կգան Հայաստան։ Խաբեության, կեղծիքի, սուտ խարդախություններ, ստի խարդախություններ սրվում են ավելի։ Ներքին կոնֆլիկտային վիճակ ա տալիս, որ այս ընտրությունների հետ կապ ունի, որով որ բացարձակ չի կարելի, չի կարելի։ Այդ որ ասում ենք լարված, լարված, ճիշտ է, լարվածություն կլինի, բայց ոչ այդքան սարսափելի։ Ես հիմա ձեզ կկարդամ, կասեմ ինչպիսի օր է, ու Արմանն իր գործիքներով ավելի կտեսնենք իր գործիքներն ինչպես է դա ասում։ Սա աստղաբանությամբ լուսնայիններով, Արմանն իր գործիքներով։ Գայթակղություններ կլինեն, որտեղ աղեղնավորի մոտ էլ կա գայթակղվածություն, հատկապես տղամարդիկ ահա որ գայթակղող են, նրանց մոտ մեծամասնությամբ խաղամոլներ են լինում։ Խաղամոլներ շատ են լինում և դավաճաններ կնոջը։ Տարբեր ոլորտներում կա վտանգ, ենթարկվող վնասակար ազդեցություններ կլինեն, եթե սխալ քայլեր անեն, քանի որ վարքի հետ էլ ա կապված, ու վերահսկողությունը հարկավոր, ամեն մարդ իր վարքին հսկող լինի, տիրություն անի, որպեսզի և նաև ազդեցությունների տակ չընկնի։ Դուք ձեր սեփական խելքն ունեցեք։ Հիշեք հետևանքներ, ինչ հետևանքներ կունենա։ Շատ բացասական լինելը և աշխատանքի բացասական լինելը հետևանքներ կտա, հիմնական անոթների հետ ա կապված, վերշուտների հետ ա կապված, և կարող է այդ լարվածությունը վթարներ տա, որտեղ այդ վտանգներն էլ ա սպասվում, նաև թունավորվածություններ։ Ամենից հաջողակ օրերից մեկն է այսօր, եթե դուք մանտրաների, մեդիտացիաների մեջ լինեք, ու լավ կլինի, որ ձեր ջուրը, ձեր կերակուրը մի տենց երաժշտություն դնեք, ուտելու ժամանակ այդ մեդիտացիաների երաժշտությունները լինի, մանտրաները լինի, որ այդ թրթիռները զգացվի, ու շատ-շատ լավ է, իմիջիայլոց դա էլ ինձ շատ օգնում, հանգստացնում է, Տեր ողորմեան, որ մենք լսենք։ Ես շատ լսում եմ ավելի Կոմիտասինը, դա ավելի եմ հավանում, մարդկա Եկմալյանին է հավանում, դուք ինքներդ գիտեք, բայց Տեր ողորմեան Կոմիտասի լավ է ավելի։ Ուրիշ լուրջ խնդիրներ այսօր չլուծել, չանել, որովհետև ճիշտ չի լինելու։ Մի մտածեք որևէ ֆինանսական գործարքի մասին, հետաձգեք կարևոր բանակցությունները, հասարակական զվարճանքները համար լավ է, դա երեխաներն ա, որ զվարճանքներ ա դրսում հիմա, լավ է այդ ամենը, մրցույթներ, միջոցառումներ, ցուցահանդեսներ կարելի է, անհրաժեշտ է խստորեն վերահսկել ձեր հույզերը, խուսափել վեճերից և լուծել բոլոր կոնֆլիկտային իրավիճակները, որը շատ հավանական է խաղաղ ճանապարհով այդ հարցերը լուծելու համար։ Հիմա էս ինչ որ 15 օրականի համար ասեցի լուսնային օրով, հիմա Արմանը իր գործիքներով կասի ինչպես է։ Ես այս կգամ, ու Ասեմ, որ ահագին համապատասխանում է հենց ձեր աստղաբանությունն ու տարոյի քարտերին, նամանավանդ քանի որ այսօր լուսինը 15 օրեկան է, 15-ը ասոցացվում է տարոյի մեջ ձիավլ քարտի հետ, ձիավլը տալիս է գայթակղություններ, կարա տա պահի ինչ որ ազդեցություններ, որ մարդը կարա չմտածի, տրվի գայթակղությանը կամ տաք գլխով որոշումներ կայացնի ու ինքը տուժվի։ Մեկ էլ ստեղ կարան տուժվեն շատ կանայք ու տրվեն գայթակղություններին, կարտը влюблённый, հենց սիրահարների քարտն է դրա մասին խոսում։ Ու ստեղ իշխում է ձիավլը, ձիավլի էներգիան կա այստեղ։ Այստեղ туз пентаклей, звезда, ֆինանսը ձեռքը, звезда, նպատակը, երազանքը, իրոք լուրջ գործեր չի կարելի անել, նամանավանդ ֆինանսների հետ։ Դրա մասին խոսում է туз пентаклей, որովհետև ֆինանս կկորցնեք։ Այստեղ տղամարդիկ պետք է մի քիչ ուշադիր լինեն ու զգուշ լինեն, որովհետև կարող է իրանց անզգույշ բառի ու քայլի պատճառով իմպերատորն է դուրս եկել։ Այստեղ դեսյատկա կուբկով ընտանիքի մասին է գնում խոսքը։ Տղամարդիկ կարան նեղացնեն իրանց կանանց, հենց ընկնեն ինչ-որ ազդեցության տակ ու տուժվի իրանց ընտանեկան հարաբերությունները։ Այսօրով պետք է առնվազն լինեն սթափ, պետքա չտրվեն գայթակղություններ, ստեղ նաև պետքա չընկնել ուրիշի ազդեցության տակ, որովհետև մանիպուլյացիաներ շատ կարող է լինի այսօր, քանի որ ինքը ձիավելի էներգիան է համարվում։ Ու մեկ էլ մեքենաները պետքա շատ ուշադիր վարել այսօր, նաև դրա մասին է զգուշացնում Տարոն։ Այսքանը։ Հիմա ոնց չասե, որ սա ճիշտ է։ Ես ինչ ասեցի լուսնային, մեքենաներ զգույշ լինեն, վթարներ չլինի, դա նաև ոչ սթափ լինելուց է, պարտադիր չի խմիչք լինի, մտածելակերպն է լարվածությունը մարդու։ Էս ինչը որ ֆինանսների հետ ասեցիր, այո, որ ֆինանսական ոչ մի գործողություն այսօր չարվի։ Զույգերի հարաբերությունները, որ տղամարդիկ, հատկապես տղամարդիկ, որտեղ գայթակղվածություն է գնում, են էլ աղեղնավոր տղամարդկանց մոտ։ Այ կներեք, ստեղ տեսեք, կարող է դավաճանության դեպքեր անսպասելի բացահայտվի, որովհետև տղամարդը սիրու հետ, կինը թաքուն նայում, ինչ-որ բան բացահայտվի, դուրս գա ջրի երես։ Չետաքրքիր Ստեղ պետք է զգույշ լինեն անպայման տղամարդիկ ու իրանց ամեն քայլը պետք է անեն շատ մտածված։ Հավասարակշիռ պետք է իրանց ամեն քայլը անեն։ Տակ գլխով որոշումներ արեցին, իրանց ընտանիքը, անձնական հարաբերությունները կտուժվի։ Հետո ասում ես սուտ է, մոլագարներ ջան։ Այ մոլագարներ ջան։ Բա էս ոնց եղավ։ Առաջին անգամ Արմանը հիմա ես կարդացի լուսնային օրը, որ գիտությունը աշխարհը դա հնից եկած բան է, սա էլ կարտերը տառով, որ ցույց տվեց, համարյա նույն բանը, այսօր լուսնի 15 օրը ինչպես է, ինչպիսին է։ Ու դրա համար ասեցի գլուխները եւ այն զվարճանքները կար, որ երեխեքի զվարճանքները, դա երևաց, որ այսօր Դեսյատկա կուբկը, հենա տենում եք, երևում երեխեքը պարում են։ Հա, բայց ճիշտ է, ինչ է տալի։ Դե ամուսինները, դե էլ երեխաները պար են բռնել, ուրախանում են, շատ ճիշտ է։ Հիմա մի հատ ուրիշ բան եմ էլ եմ ուզում քեզ հարցնել, էս դու ես ասես ճիշտ գրագետ աշխատում, թե քու կարտերն է ճիշտ։ Տեսեք, կարտերը ցույց են տալի, բայց նախ դու պետք է ունենաս գիտելիք, որ կարենաս իրանց գրագետ մեկնաբանես։ Հա, բայց տարբեր աստղաբաններ տարբեր բան են ասում։ Ես տեսնում եմ, երբեք վատ բան, պատերազմ են 20 թվականի, որ ասում եմ չի լինի, էլի վատ բան չեմ ասել, բայց նամյոկներ էի անում։ Դե գիտեք ինչ կա, ամեն ինչը չի, որ պետք է սենց ուղիղ մարդկանց ասել։ Չի կարելի ասել, չի կարելի այդ խոճապի մեջ մարդկանց գցել, են էլ մեր ազգի, որ ահա որ երկրաշարժ ա տեսել, պատերազմ ա տեսել իրար հետև երկրաշարժ պատերազմը, տնես նորից էլի ժողովրդին վատի մեջ տնես, վատա, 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 մարդիկ ոչ մի բան չլինելով էլ կգժվեն, հետո ես մարգարե էլ չեմ, որ իմ ամեն ասած 100%-անով դոգմա ընդունեն, հա։ Մենք ոչ մեկս Աստված չի, որ ոչ մեկս ստեղ մարգարե չենք, 100% այս աշխարհում ոչ մի բան չկա, բայց թե աստղաբանությունը, թե տարոն հարյուրամյակների գիտությունն է, ու իրանք 85%, անգամ 90% ճշգրիտ են ցույց տալի ամեն բան։ Եթե մասնագետը գրագետ է բացատրում ու ինքը կրթված է։ Այդ է, պետք է ամենտեղ գրագիտությունը հարկավոր։ Այսքանն է։ Չէ, կա ինչ որ մի բան ավելացնես։ Չէ, ավելացնելու բան չունեմ։ Լավ մնացեք, մեր սիրելի ժողովուրդ, ամենակարևորը մտածեք դրական, ապա տեղեկատվություններին բանի տեղ մի դրեք, մինչև այդ լուրերը չլսեք հավաստի աղբյուրներից։ Ավելացնելու ոչինչ չունեմ այլևս։ Մեզ համբերություն, այս երեխաների օրն էլ թող ուրախություն լինի, միշտ ամեն օրը տոն լինի երեխեքի համար, այսքան։